Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, ձեզ հետ է Տոբին կանալը։ Այսօր ենք հանգտանքի օնլայն։ Դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե ուզում եք մի հատ գրել, էլի տանքի օնլայն նկարեմ։ Իսկ եթե չեք ուզում, դրեք կոմենտարիաներում ու ես էլ չեմ նկարի, էլի Minecraft կնկարեմ։ Էսի կեսից սկսեցի, էլ չուզեցի պրծանի հետո։ Այլ նոր սկսեմ, անգամից սկսեցի էլ, այսօր կլինի մոտավորապես 3-ից 4 խաղ, բայց նաև կարող է քիչ լինի կամ շատ լինի, չգիտեմ, չեմ կարող ասեմ, օրը սպանում են ուղղակի, երրորդ տեղն եմ ռեալ ոչինչ, ես իմ Զադենյանը արդեն արել եմ, դրա համար է բիսլինը տա ուղղակի խաղանք էլի, կարեյան անբախտամ էլի հազորով չի, լավ ոչ ինչ, եհ, ես իմ ունեք վահանում ես չի նենց որ գնաց, այո, հասցրեցի խպեմ, այլ շախսը կողում կայներ աջի, վեվոն ինչ անի, ոնց խպի, որտով վահանիմ է, խպեցի հետո պարձով, ուղել է երկրորդ տեղ, խպեցի երկրորդ տեղ էլ է ու պրծավ խաղը է, ինձ ես այսօր հենց ես պիտոն գույնն ատով է, կանտեներից, վաղը էլի կանտեները բացել, վաղը վիդյո կնկարեմ էլի, տանքի օնլայն, որովհետև վաղը եթե մի հատիկ էլ եմ Զադենի անելու ու կանտեյներ եմ բացելու, դրա համար է կանենք իրար հետ վիդեոյի ժամանակ ու կբացենք կանտեյներ, ըստու մնաց գոլդ գցի, ստեսից ուժեղություն, ես վրեն պաշտպանություն կար, գրոմս եմ կա իրեքը արդեն, որոզը պրթում են ինձ արը, արը խիրեք ենց ինձ խպում, արը, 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 դիկա, չիլլամ, նայք, ոշում եք մարդ չի խպում արդենից, ու թոքում ենեք իրենք է խպում, ենք զրո ենք, նայք, այս հանցից մեկին ես պտի խպեմ, ոպա, սյո, խպեցի, մա առագություն, տեսակ ինչ է հով, իմ ոնց խպեցի, որը ծուր խպեցի, հետ սրան, որը ես ես տակինին է եսում, ոպա, առաջին տեղ չէ, հան, Միս թվաց ես կնգնեմ են ծակը, դե համար է ախեցը, որա, մեր ինչ անի, ստեր մենակ գոտ գցի, շատ լավ, լավ կլնի, սրան կտի խպենք, եսի շատ է, շատ լավ է խաղում, սյո, համար լվեց խպենք, նայ, գրել է հայը ստավը, եկե գրենք հա, գրել եմ գոգորդ, գրել է հայը ստավը, ինչ-որ կարող չգիտեմ ինչ, քանի տարի քանից 11, եթե դուք էլ չգիտեք ժողովրդյան, ես 11 տարի կանեմ, յութուբ ում ես, հա, բա ոնց,
prendre un casse. Gris. Bad bees go gully nes front room. Oh, che, stop it, cheap. Oak. Oak. Chris. Never sees what it's booty. Hope a book on has to be on the butter. That's the one. So, where a chair is she? Night, all I love. Me postic. Shoot her put. I see it. Bonnet did it. So, this was one. And I get her to come out and hell, I eat a motor in her pen. Ellie bomb this. Wat is hier doen we gaf? Gullen daar wel, assen. Wie dan niet? Het is nog zo'n schaamtje aan het schoen. Jullie doen een kindje aan het schoen. Door de rest op. Super se kaya mo sa alici. Чё? Портёр. Далее Карл добавить друзья. Я добавил друзья на весь матч. Так, Антони вообще. Антони. Ладно, скажи. Det här videon är den gruppa. Komma till mig. Ja, och så, vem kommer till mig? Kan jag spisa kvitt och bara, jag har också hört sen. Yes, i dag går vi hem. Så det är det. Parkour, promzona parkour, padjatki. Ik heb met een padiatkin gehang. Lava, padiatkin gehang. Je wilt het.
Ora gjika banov, hale karosh, riglasi struga. A, nazat. Hale vajke kënë sënëse, qële vajke këmë kënë karosh. Ehen. Karpus, esi sënës, vasp. Все. Я посерен, гринкета, перьятки. Ты на кишке потасхан выгрен. Да. Крам мешает. Какой? Не сама я шока, а так мир. Какой? Nisëm e sëllë dhe në në ikin kërëm. Ure në ikë. Shofa urë gjëngi, të kinë që më të atëse. Jete duk hava kek. E sërën për të ikhë pëmik. Jete duk hava kek. Më të vërë tasë në hing. Like. Yes. Këkëtëm. Spasi gold. Jo vërë që gjithë jeti vërë në. Asëm. Узнать теперь какой? Да. А вот чеки дивор на бане. Спаси голден, а вот минумен. Пати хагацов не реганутан. А вот узума, то гади комментария не дум. Ведь шатца не хава кетинг. Ես կգցեմ։ Իսկ եթե ուզում եք պրիատկի, իրականից պրիատկի, գրեք կոմենտարիներում կամ առանց գրելու ինձ թվում է ես կհանեմ։ Հիմա ասեմ, Ես սրան եմ ես խպելու։ Որ չէ։ Մինուս։ Չէ ես դրան պտի խպեմ։ Ինքը չգիտես խի ինձ խպումա։ Անկապ տեղը։ Ինը պպրակ պտի գլասիս դրուգը։ Ենի աշկիս չի ընդունը ու չի էլ ընդունի թկաց։ Մենք ստպ Եսի երկար վիդյո կնկարեմ, ինչքան կարեմ, ինչքան հարմար կրնի։ Աստեղը հլետ գրոմ է, գրոմ, ո, չէ, ուրա, նել են կանում, այսնձ, Գարսենք, ու չենք գարում, որը, տեսոք ինչ պարկուր էր, դուն, ջում, արա, ինքն է սամա է, մեզ բանում է դիլավը չի, թազը տանքյում, հիննել էլ չենք գարամ մտնենք, որ թազան հանել էին, հինը հլը կարայինք մտնեինք, բեց հիմա էլ արդեն, եթե վի խաղ մեկտանքի, վիդյո բլոգեր նայել եք, տեսեք էլ չեմ կարա, արը ոնց էլ եմ ես տեմ, արը չկարծը, նայք, այսինց եմ, նայք, Այսինց, ինգ վարկյան մնամ, դրեք լայք էր, մեկ, էրկու, իրեք, էվ ատին կվա, բայց ոչ ինչ մեկ ամլած էր, չորս, ինգ, սյա, լավ եք, եք միատ դզվենք, սյա, պոլինար, ապտը,
Bugün olsun kendine. Mesela linkin yasam vermedi. Asıl içeyim. Hani bir yapma gelin. Gold. Denna gete gold kitsa. Vapsa lap kalni. Mi apa. Pro o o a tisha. Prost ya sni sni ma ya sni ma. Я снимаю ролик. Начнем как джоги. Юта рот у вакички там. Сейчас схилинц. Новый. Орис к спаны, да? Вата. Просто они спаны, да? Новый. На, тесек, тесек. Элих, помен. Von Sandhelende, die wird sind sehr dunkel Kinder. Aber ist ein Lachpum. Yeah. Aber ich habe schon gehört, schon ein langes Ditz. Was da ist, Eli hat. Ich habe Drusia. Chiant von der Lara. Love to kick the neck guard, son. Dictator. Missy. Challenge Nedoro. Georgian. Got a gun, Hank. Astor Nedhava, Hank. Unaik. Ah, yes, container, but in Kani Astor. Xan. Make. Or a shot, dear, got a name. Այդ ոչ ինչ, ու արդեն 17 րոպե գնացել է։ Այդ լավ է, ես երկար էի հենց ուզում, ու լավ կլնի տենց էլ։ Ահեն, սկսում ենք բիստրի բոյը։ Ո, պես ոշնիցը, այստե եթե գոլդ գցի, գոլդ։ Մե բանգներին գրեն։ Ու որ եթե ինչ-որ հայ ունի, համը գրենք հայկա, ինստու են սակի եսի մինչ է, որ նոր խպիմ, որ լտվասպը, հայ է իստվում ամ, որտև անունից ես շուրը, ու բախպիմ, ջմմ, տեսակ նոր ջմ, ոպա, ահեն, So, let's think. Let's see, Chang Vekalum. Chang Vekalum, Mank. Opa, Srachap, Mank. Sranaisent. Opa. Oro? Yeah. Alefakar. Edbahna. Ինձ բան չարես, շկարացավ այն ինքը, ուղակի մի կիչ կյանք տարավել է, որո դոբլ կիլ արես։ Ոպա, մտել եմ իրենց բազաց խումը, որո պատական բարձացրի, որո հիսը մերնելու եմ, ասի, որտև դե ոսնի բան չունեի։ Նարել ես պրծել էր սահաղ, ամեն ինչ ես պրծել էր, գոլդ էր, ստեղ որ գոլդ գցեց, նիստում է հեշտ կրնել ուտել, ես ես աշխարում շատ լավ եմ գոլդում, մի աշխարում չորսատի գոլդ գցեց, դրանց ինձ մեկը կանտիներ, այդ չորսն է ես եմ կերե Ինչ էր, առա ոչ մեկ հայ չիստը, լավ, մերի այը, այս էս էտ է սակ սիրուկ սամ մեկ, առա,
Sí. Ahora mola John Lenko. Opa. Tchumeng prosto chavor. Chen garum mez vosh mi banasen. Just awning. Nei, knei, kuvaki. Desek banshi garum ani. Ahora bom ver este vestre. Vedem ins banch holets. Opa. Ahora os meus super sanei. A norte te rena. Ahora este vol gold que te é. Gold, ara. Ergo já me agrimem gold. Gold chic som. Love. Change him a k'ti. Oh, что у вас ему тыга? Ура, грак, мы смогим тыгать, конечно. Ура, чем карм капнем? О, инчполин нартовин. И, Мэри. Ура, с вас перемечу. Ура, лав капней. Ты так инчерил, не лю просто. Все, каринг хингзер, арочин тэг, иди каста. Ага, давай. Video Northern Sun Maker of a Love Jorjan Elcham on the Artem Word of Shadir Carolino. This is the dog name Canale. I can over touch my video. Direct like it was not to give a gimmalikin. Dange, it's the same.